Հունգարիայի սահմանը վերածվել էր քաոսի, փախստական Մահմուդ Մուհամեդի երեխաները հայտնվել էին արցունք հաբեր գազի հարվածի տակ։ Ինձ թվաց, թե կորցնելու եմ երեխաներիս, 5-ամսեկան տղաս հազիվ է ուշքի եկել։ Մինչև չորեքշաբթի առավոտ այս ճանապարհը ցանկապատված էր, սակայն ավելի ուշ ներգաղթյալները կոտրեցին այն, արցունքաբեր գազի ալիքի տակ հայտնվելով։ Նրանցից շատերն այնուհետև ունեին բժշկական աջակցության խիստ կարիք։ Իրավիճակը ավելի ուշ խաղաղվեց, ներգաղթյալները պատրաստ էին ընդունել ցանկացած օգնություն։ Նրանք նշում են, որ չեն կարող տուն վերադառնալ, եթե նույնիսկ շատ ցանկանան։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։